Վայելուս և բարի առավոտ ենք ասում մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներին, միացել եք ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, և ինչպես միշտ ձեզ սպասվում է բարձր տրամադրություն, միշտ մնացեք ֆորտունա մարզայինի հետ, վայելուս և բարի առավոտ։ Վայելուս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, և իհարկե նաև քանի որ ընդամենը մեկ օր առաջ Զատիկի տոնն է, շնորհավորում ենք բոլորիս նաև Զատիկի տոնի կապակցությամբ, ինչպես ասում են այն ձեի տորը, ճիշտ է արդեն մեկ օր ուշ, բայց ասում են Քրիստոս արյավի մերելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այո, և գնանք առաջ և տեսնենք, թե ինչ ենք ներկայացնելու ձեզ այսօր և ինչով ենք զբաղեցնելու ձեզ այսօր մեր պատսենյակի եթերից։ Առաջին բաժնում հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու 10 հետաքրքիր խորհուրդներ, որոնք կարող եք կիրառել ամեն օր։ Եվ այսպես, եթե մեր շատ սիրելի տանտիրուհիներ, դուք մտադրվել եք պատրաստել թխվածքաբլիթ և տեսնում եք, որ տանը ձու չկա, ապա ձեզ օգնության կհասնի բանանը, կես բանանը կփոխարինի հեշտությամբ ձվին։ Այո, այնպես որ պետք է փորձել։ Շատ լավ, և եթե այն մարդիկ, ովքեր սիրում են առավոտյան վազել կամ երեկոյան վազել կամ առհասարակ, եթե վազում եք գործի հասնելու համար, միշտ քնում եք և առավոտյան չեք հասնում և վազքի մեջ եք գտնում և ձեր կողքը միշտ ցավում է, հա, պետք է նաև հետաքրքիր մի փաստ կա, որ առաջարկում են մեր ֆիզիոլոգները, պետք է ամեն անգամ վազքի ժամանակ ձախ ոտքը հարվածելով գետնին արտաշնչեք, հենց արտաշնչեք, այդ ցավը կորչ։ Հա, շատ հետաքրքիր է, այդ ընթացքում փաստորեն անկախ քեզնից ուղեղը տել կաշխատի, ամեն անգամ ձախ ոտքը երբ դնես, պետք է փորձես արտաշնչել։ Այո, բայց հանկարծ ֆիքսվեք միայն այդ ձախ ոտքի հարվածների հետ և մոռանաք նաև շնչելու մասին, պետք է նաև շնչել։ Եվ մոռանաք աչի դնել անընդհատ ձախով։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, երրորդ հետաքրքիր փաստը հետևյալն է, քանի որ երեկոյան լինում է, երբ որ մարդիկ աշխատանքը վերջացնում են ուշ և ուշ ժամի են ընթրում, այնպես որ մղձավանջներ են գալիս իրենց գիշերը, դրա համար մեզ խորհուրդ են տալիս, որպեսզի քնելուց առաջ մենք օգտագործենք, խմենք կես խնձորի հյութը, և այդպես ասում են, որ մենք ավելի շատ կտեսնենք հաճելի երազներ, քան մղձավանջներ, սա նույնպես փորձելու առիթ է։ Եթե այսպես մեծ ամբոխի մեջ եք և ինչ-որ երաժշտություն կա, որ պետք է լսեք անպայման ձեր հեռախոսով, որովհետև չկան մոտակայքում ավելի այսպես բարձր լինելու հնարավորություն, ապա կարող եք ձեր հեռախոսը դնել մետաղի ամանի մեջ և այդպես ավելի բարձր կլինի ձայնը։ Եվ այսպես, սիրելիներս, 5-րդ առավոտյան շատ է, չէ՞ լինում Թաթուլ, քեզ հետ պատահել է, որ շտապելիս թե ես խմում և վառում ես լեզուդ։ Թե չէ, բայց կատ, այո։ Ահան, կարևոր չէ, թե կատ, մի խոսքով, եթե այդ դեպքում Թաթուլ շատ հեշտությամբ դու կարող ես ազատվել այդ ցավից, օգտագործում ես շաքարավազ։ Շաքարավազը դնում ենք լեզվի սիրելիներից և այդ այրվածքը անմիջապես անհետանում է։ Հելա դրան տես։ Եվ կապտուկներից ձեր ազատվելու համար էլ, եթե կապտուկներ ունեք և չգիտեք ինչպես դարձնեք ձեր ընտանիքից կամ սիրած էակից, ապա կարող եք դրա վրա դնել 9% անոնց այսպես քացախի թրջոց և կապտուկները չեն առաջանա։ Կամ եթե ձեր ամուսինը հարվածել է, առավելական դուք եք ամուսինուն հարվածել և չգիտեք ինչ պատճառ բռնել, դուր ներխփել կամ աստիճաններից եք ընկել, ապա կարող եք պարզապես դնել 9% անոնց քացախի թրջոց և միանգամից կազմել։ Այո, լուծված է բոլոր խնդիրները։ Քնկոտության դեմ սիրելիներս մեզ նույնպես առաջարկել են հետաքրքիր խորհուրդ և ասում են, քնկոտության ժամանակ պետք է մենք պահենք մեր շունչը այնքան, ինչքան որ մենք կարողանում ենք և դրանից հետո դանդաղ արդեն թողնել շունչը և սկսենք դանդաղ շունչը, փաստում են, որ այդ ձևով քնկոտությունը անմիջապես կհեռանա մեզնից։ Եվ քանի որ արդեն մոտենում է գարունը, մոծակներն արդեն սկսում են իրենց բնականոն ընթացքի մեջ մտնել և բացառված չէ, որ նաև կարող են ձեզ խայթել, իսկ խայթելու դեպքում դուք իհարկե շատ եք քորում և հետո էլ այդպես ավելանում է, գրգռվում է, իհարկե եթե ալերգիա ենք ունենում ավելի է շատանում, դրա համար էլ պետք է պարզապես երկաթե գդալը տաքացնել և դնել այդ խայթած տեղի վրա, բայց այնքան շատ չենք տաքացնում, որպեսզի այլի մեր մաշկա, այլ պարզապես շատ փոքր, այդպես մենք կձերբազատվենք քորից և խայթոցնել այդպես չենք կզգա, որ մեզ արդեն խայթել է։ Ահա, և այսպես մի հետաքրքիր բան մտքովս անցավ, գդալը տաքացնում են, դնում են, այրվածք է ստանում, այնուհետև ձետն ենք սում ու մի ամբողջ օր այդ մի մոծակի խայթացից։ Այդ ժամանակ ձետը հակացուցված է, ճիշտ ասած։ Հակացուցված է բժշկական տեսակետից, բայց դե մարդիկ մեր… Հովացնում է ժամանակավոր, որից հետո նաև ստանում ենք ավելի խոր այրվածքներ և… Ավելի վատ է լինում։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք գտնվում եք այնպիսի միջավայրում և փրշտալը այսպես ասած տեղին չէ, հարիր չէ, սակայն ինչևիցե դա բնական միջոց է, դրանից ազատվելու համար կա միջոց, եթե դուք զգում եք, որ ուր որ է պետք է փրշտակ, ապա լեզուն հպում եք վերին քիմքին և անմիջապես կորում է այդ ցանկությունը։
այսինքն փակում եք ձեր գիտը։ Ահա, եւ խեղդվում։ Որը ամենավատն է։ Եվ բաբախող գլխացավի դեպքում էլ մեր ժողովրդի մեջ հիմնականում լորվա բնաշխում, ասում են գլուխս ցկցկում է, չէ, քցկցում է, այսպես դրա ժամանակ էլ կարելի է պարզապես գլուխը որտեղ որ ցավում է շփել լիմոնի, լիմոնի այսպես կեղևով կամ լայմով եւ միանգամից կանցնի ցավը։ Միանգամից չէ, բայց մի քիչ հետո կանցնի։ Ահա։ Մի քիչ շփեք, ամեն լավ հոտ։ Ահա, սիրելի հեռուստադիտողներ, առաջին բաժնում նախատեսել էինք այսքանը, մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում գեղեցիկ երաժշտական կատարում։ Սիրելի հեռուստադիտողներ, ողջում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, ասում ենք բալյուս և մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, մեզ կարող եք դիտել նաև online տարբերակով www.fortunatv.am ով կամ եթե բաց եք թողել մեր հաղորդումները, բայց անպայման ուզում եք տեսնել, ապա կարող եք նաև տեսնել մեզ մեր YouTube-ի այսպես պաշտոնական տիրույթում, ճիշտ է ես լավ չեմ հիշում, թե ինչպես է տիրույթը։ Այո, կարող ենք ուղղակի գրել բաց սենյակ, ամսաթիվը և անմիջապես նյութը կգա ձեզ մոտ։ Եվ իհարկե նաև կարող եք Facebook-ով մեզ գտնել Fortuna-ի էջում եւ կարող եք տեսնել։ Եվ շարունակում ենք օգտակար խորհուրդներ, իհարկե ոչ թե Alpine եւ Tatuli կողմից առաջարկված, այլ այն մարդկանց, ովքեր իրոք ուսումնասիրում են, սոցհարցումներ են անցկացնում, ուսումնասիրում են, բաղադրատոմսեր են ճարում եւ ուղարկում են մեզ, որպեսզի մենք էլ ներկայացնենք մեր սիրելի հեռուստատողին եւ անցնենք առաջ եւ հետաքրքիր մի փաստ կա, որը ինձ թվում է սա շատ դուր կգա աղջիկներին։ Լինում են, չէ, որ ձեզ նվիրում են ոսկե զարդեր կամ դուք առել եք այդ ոսկե զարդերը եւ ժամանակի ընթացքում դրանք կորցնում են իրենց մայքը, փայլը եւ առաջվա նման չեն փայլում եւ նույնիսկ այսպես կոմենտներ են լինում, որ դա հաստատ ոսկի է, թե այսպես կծողական ինչ-որ բան, իսկ եթե ուզում եք, որ ամեն ինչ լավ լինի, պետք է թանկարժեք քարերը, այդ զարդերը, որոնք քարերով են, նաեւ 5 րոպե են կղմենք այսպես օղու մեջ եւ հետո հանում եք եւ բամբակի այսպես ինչպես է իրասում, եթե փրշտոց է գալիս է քիմքին ենք։ Այո։ Ահա, գործեց։ Գործեց։ Գործեց, գործեց։ Եվ փափուկ շորով այսպես մաքրում ենք այդ զարդը եւ փայլում ենք ինչպես նոր։ Ահա։ Եվ այսպես հարգելիներս, օղու այս հետաքրքիր փաստերը մենք ներկայացնում ենք նրա համար, որ օղին ոչ միայն ըմպելիք է, ոգելից խմիչք, այլ նաև կենցաղում է պետք գալիս մեզ։ Չգիտեմ ինչպես է լինում, բայց պատահում է այնպես, որ լեյկոպլաստը կպնում է մարդկանց եւ դրանից ազատվելու համար ցավ է պատճառելու մարդուն, եւ այսպես մեզ են առաջարկել այնպիսի մի միջոց, որ անցավ կերպով կարող ենք լեյկոպլաստը ազատել մեր մաշկից, եւ այսպես թրջում ենք կտորը օղով, այնուհետեւ դնում ենք լեյկոպլաստի վրա եւ նրա կպչուն շերտ ազատվում մենք առանց ցավի մենք ազատվում ենք լեյկոպլաստից։ Շատ լավ։ Եվ եթե ուղևորվում ենք դեպիցով, չենք մոռանում նաև փոքր այսպես շիշ վերցնել, որը մեջ կլինի նաև օղի։ Այսպես կարելի ասել, օղին ենք պրոպագանդում, բայց ինչպես տեսնում եք, ոչ խմելու համար, այլ պարզապես օղու ուժը օգտագործում ենք ինպաստ մեզ։ Եվ եթե գնացել եք ծով, ապա նաև հնարավոր է, որ աստված մի առարծե, բայց եթե ձեզ մեդուզան խայթի, դա շատ վատ է, որովհետև մեդուզայի թույնը շատ, այո, շատ արագ է տարածվում, ապա դրա ժամանակ կարելի է միանգամից կոմպրեքս դնել եւ կվերանա ցավը, եւ դա չի նշանակում, որ չպետք է դիմել բժշկի, բայց տվյալ պարագայում առաջին համար ամենաշատ լավ տարբերակը դա օղով կոմպրեքս դնելն է։ Հաջորդ հետաքրքիր փաստը, որը կապված է օղու հետ, ակնոցների հետ է նաև առնչվում, եթե ակնոցների ապակիները խամրել են եւ մենք ուզում ենք, որ նրանք փայլեն առաջվա նման, ապա մի փոքրիկ կտորը թրջում ենք օղով, այնուհետեւ մաքրում ենք ակնոցի ապակիները, դա եւ փայլեցնում է ապակիները եւ հեռացնում է մանրուներին, ոչնչացնում է, որոնք իդեպ շատ վնասակար են։ Այո, եւ եթե հարգելի հեռուստադիտողներ, մենք ստացել ենք գեղեցիկ ծաղիկներ եւ ուզում ենք, որ նրանց տեսք ավելի երկար պահպանվի, եւ մենք էլ գոհ լինենք, որ այդ տեսեք մեր ծաղիկները երկար մնացին, կարելի է ջրի մեջ մի եկ գտալ շաքարավազ ավելացնել եւ մի փոքր օղի, օղին կմանրեները կվերացնի ջրի մեջ, իսկ շաքարավազն էլ կօգնի, որպեսզի նրանք սնուցվեն եւ ավելի երկար եւ թարմ տեսք ունենան։ Այո, եւ ընդմիշտ թարմ ծաղիկները չեն բացակայի մեր տներից։ Եվ այսպես իրելի տնային տտեսուհիններ եւ ոչ միայն նրանք, ովքեր ցանկանում են թխել համեղ թխված կաբլիթներ, ապա հետաքրքիր փաստ. Խմորի մեջ ավելացրեք մի քանի կաթիլ օղի եւ ձեր բլիթներն ու կարկանդակներն ավելի թարմ եւ կարմրաթուշ կստացվեն, քան նախկինում էին։ Եվ միջատներից ազատվելու համար էլ, ինձ թվում է սա ոչ միայն ազատվելու համար, այլ պարզապես միջատների թմրեցնելու համար առաջարկում են նրան օջախներին, որտեղ որ նրանք դուրս են գալիս, օղից անել եւ նրանք կվերանան։ Կվերանան, ինձ թվում է պարզապես նրանք գինով ցնեն, այսպես իրենց կգնան լավ, ամեն ինչ
եւ չեն Երևան։ Այո, եւ վերջին հետաքրքիր փաստը, որը կապված է ողու հետ, հետեւյալն է. Ոտքերի ահաչողը տվերացնելու համար ջրով լի թասի մեջ մենք պետք է ավելացնենք ողի, դա նույն ազդեցությունն է թողնում, այսինքն նման ռեները սպանում է եւ ահաչողը իսկույն հեռանում է մեզնից։ Այսքան հետաքրքիր փաստերն էլ ողու մասին էին սիրելիներս, իսկ այս բաժնում արդեն վարսահարդարական տեսահոլովակ։ Վերադարձել ենք տաղավար սիրելի հեռուստադիտողների եւ բացսենյակից Թաթուլի եւ Ալփինեն ձեզ ասում են բարի լույս եւ բարի առավոտ, մնացեք միշտ Ֆորտունա մարզայինի հետ։ Եւ այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու 7 հետաքրքիր փաստեր, որոնք առաջարկել են մեզ իմաստուններ, այսինքն խորհուրդ իմաստուններից, թե այն որ 7 կետերն են, որը մենք պետք է գաղտնիք պահենք։ Եւ այսպես առաջինը հետեւյալն է. իմաստունները խորհուրդ են տալիս գաղտնի պահել մեր հեռուն գնացող պլանները, եւ նրանք փաստում են, որ այն պլանները, որ մենք կազմում ենք ավելի ապա գայի հետ կապված, դրանք իհարկե ենթակա են փոփոխությունների եւ դրանք այն կետերն են, որոնց մասին որ մարդիկ իմանալով կարող են նաեւ գտնել ձեր թույլ կետը եւ առիթը եղած ժամանակ հարվածել հենց այդ թույլ կետին, այնպես որ պետք է գաղտնի պահենք այն պլանները, որոնք կապված են ապագայի հետ։ Երկրորդ խորհուրդը, հարգելի բարեկամներ, որ տալիս են մեր իմաստունները, դա ձեր, այսպես ասած, բարի գործերի մասին քիչ խոսելն է, որովհետև բարին ավելի քիչ է ցավոք սրտի, հատկապես այս վերջի տարիներին բարին ավելի քիչ է, եւ եթե դուք սկսեք գլուխ գովալ եւ այսպեսի ցույց դնել այն բարին, որը կատարել եք, ապա հպարտությունը այդ ամենին չկտեսնի եւ շուտ ժամանակում այդ ամենին չկվերանա եւ կվերածվի գլուխ գովալուն, այնպես որ հարգելի հեռուստատողներ, պետք է նաեւ բարին գործել, պարզապես եթե ցանկանում եք, եթե չեք ցանկանում ու պարզապես ցույց տանելու համար է, ապա պետք չէ։ Այո, երրորդ կետը, որը առաջարկել են մեր իմաստունները, ասկետիզմի հետ է կապված։ Նրանք խորհուրդ են տալիս, որ մենք ի ցույց չդնենք բոլորին մեր ասկետիզմների մասին, եւ ասկետիզմը հետեւյալն է՝ սնվելու, քնելու եւ այլ մեր այն բնական միջոցների սահմանափակումների մասին է կապված, քանի որ այս պարագայում նույնպես նրանք, երբ որ իմանան մեր սահմանափակումների մասին, կարող են հարվածել հենց այդտեղ, եւ մենք այդ ժամանակ մեզ հարց կտանք, թե ինչու մենք այդ գաղտնիքը բացեցինք։ Միգուցե դա լինի մեր ամենամտերիմ ընկեր, սակայն առիթի դեպքում նա նույնպես հարվածի, եւ ասկեզան ֆիզիկապես օգուտ է բերում միայն այն դեպքում, երբ այն համադրվում է էմոցիոնալ բաղադրիչի հետ։ Չորրորդն է, հարգելի բարեկամներ, ինչի մասին պետք է լրել, դա ձեր հյուրությունն ու տղամարդկայնությունն է, ինչ որ մեկը հիմնականում դրան կրում են արտաքին այսպես հյուրություններ, ինչ որ մեկը կրում է ներքին հյուրություններ, արտաքին փորձությունների ժամանակ մարդիկ հերոսանում են եւ ստանում են մեդալներ, իսկ ներքին հյուրություններից ազատվելու եւ ձեռք ազատվելու համար ոչ մեկ դա չի նկատում եւ չի պարգեւատրում, այլ պարզապես պետք է լրել եւ թող որ ուրիշները գնահատեն այդ հյուրությունը, այլ ոչ թե դուք բարձացնեք։ Այո, իսկապես դա այդպես է։ Եվ հինգերորդը, որի մասին պետք չէ տարածել, դա ձեր հոգևոր գիտելիքներն են։ Հոգևոր գիտելիքները ունեն բնական է տարբեր մակարդակներ, յուրաքանչյուր մարդու մոտ այդ մակարդակը տարբեր է, եւ պետք է բացահայտվեն միայն գիտակցության մակրության որոշակի մակարդակում։ Եվ ամենակարևորներից մեկը, 6-րդը, որով պետք չէ կիսվել, այս 7-ը պետք չէ կիսվել, դա ընտանեկան կոնֆլիկտների մասն է, ընտանեկան կոնֆլիկտների մասին չպետք է կիսվել ուրիշների մոտ։ Եվ ասում են, ինչքան քիչ խոսեք ընտանեկան կոնֆլիկտների մասին, այնքան ավելի ամուր եւ կայուն կլինի ձեր ընտանիքը։ Ահա, եթերոտ եւ վերջին խորհուրդը մեր իմաստունների կողմից հետեւյալն է. փողոցում քայլելիս մենք կարող ենք կեղտոտել ոչ միայն մեր կոշիկները, այլ նաեւ մեր գիտակցությունը։ Անընդհատ մենք կարող ենք լսել այնպիսի ոչ գեղեցիկ բառեր փողոցում, եւ դրանք բնավ պետք չեն, որ մտնեն մեր լեքսիկոնի մեջ, եւ մենք անընդհատ սկսենք դա օգտագործել։ Ընդհակառակը, հարգելիներս, փորձեք ձեր լավ խոսակցական բառերը փոխանցել մնացածներին, քան ընդունել ուրիշներից։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, այժմ մեզ մոտ պետք է գամ մեր գործընկերուհի անին։ Նորաձևությունն արդեն մուլտֆիլմի օգնությամբ լողազգեսներ հատուկ իսլամիստական կանանց համար, եւ ի հակառակն դրա հակոստ ունիսեքս, թե տղամարդկանց, թե կանանց համար։ Ողջույն։ Համացանցում է հայտնվել Դիորի մուլտֆիլմը։ Դիոր նորաձևության տունը թողարկել է տեսահոլովակ, որը նվիրված է Ross Des Vents Sartre-ի նոր հավաքածուի թողարկմանը, որտեղ ներկայացված են լինելու դեղին, սպիտակ եւ վարդագույն ոսկուց պատրաստված ապարանջաններ, մանյակներ եւ սոտուարներ։ Մինիֆիլմի հեղինակն է Վիկտուար Դ Կաստելան, ով էլ հենց ապրանքանիշի համար Sartre-ը ստեղծում։
Անսովոր զարդերը շատ շուտով կհայտնվեն վաճառքում։ Աշխարհահռչակ Մարկս ենդ Սպենսեր ամպրանքանիշը թողարկել է հատուկ բուրկինի կոչվող լողազգեստը, որն արժի 50 ֆունտ ստերլինգ։ Այն արդեն հայտնվել է Մեծ Բրիտանիայի Մարկս ենդ Սպենսեր վաճառասեղաններին։ Բուրկինին հատուկ լողազգեստը, որը բնութագրում է որպես իսլամական լողազգեստ, այն ցուցադրում է միայն ոտնաթաթերը, դաստակներն ու դեմքը։ Ուշագրավ այն հանգամանքը, որ սա ապրանքանիշի առաջին նմանատիպ իսլամական լողազգեստները չեն։ 3 տարի առաջ նույն ապրանքանիշը լողազգեստներ էր թողարկել հատուկ Լիբիայում և Արաբական Էմիրություններում։ Հագուստի հայտնի իսպանական արտադրող Զարա ընկերությունը թողարկել է ունիսեքս հավաքածու։ Սահմանափակ հավաքածում տեղ են գտել 70-ական թվականների ոճի ջինսեր տաբատներ, դասական սպորտային ոճի մոխրագույն բաճկոններ և սպիտակ մարզաշապիկներ։ Հավաքածուի բոլոր հագուստները կարող են կրել թե տղամարդիկ, թե կանայք։ Նման հավաքածուի թողարկումը պայմանավորված է հաճախորդների պահանջարկով։ Նման հագուստը մեծ պահանջարկ էր սկսել վայելել դեռևս նախորդ տարվանից, երբ ներկայացվել էին Saint Laurent-ի, Burberry-ի և Gucci-ի հավաքածուները։ Կրել ունիսեքս հագուստ, թե միգուցե ծովափին հանգստանալ և ընդունել արևարույք իսլամական լողազգեստներով, իսկ միգուցե ուղղակի կրել գեղեցիկ զարդեր Dior-ի կողմից, յուրաքանչյուրն ինքն է որոշում իր համար։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարելուց բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասենք, որ մեզ լայվ կարող եք դիտել www.fortunatv.com մեր օնլայն հարթակում, իսկ մեր գործընկերուհի Գեղեցկուհի Գայանն արդեն տաղավորում է, ասում ենք բարելույս, շատ լավ եմ, ձեզ շատ լավ եմ։ Ահա, տրամադրությունը ինչպես միշտ բարձր է։ Այո։ Այո։ Եվ այսօր ինչից ենք զրուցելու Գայանը։ Դե, երեկ մենք խոսում էինք զատիկի զատկական ձվերից, կարծում եմ, որ այսօր ոմանք, ձուկը չեն յուրացրել, ամբողջովին հիմա ունեն և պետք է ուտեն։ Կարելի է նաև իմանալ, թե ինչ օգտակար հատկություններ ունի նաև ձուկը և թե ինչպես կարելի է այն զանազան կերպերով պատրաստել։ Ձուկը իհարկե շատ օգտակար է և իր իհարկե սպիտակուցների և դյուրամարս ճարպերի օգնությամբ է շատ օգտակար։ Կարելի է ասել, որ այն փոքրինչ կարող է մսին ոչ թե փոխարինել, այլ հավասար երևի թե սանդխակների վրա են գտնվում։ Դա էլ մի մսի տեսակ է։ Իհարկե, դա էլ մի մսի տեսակ է, ինչպես որ ենթադրենք թռչնամիսն ենք մենք օգտագործում և նշում ենք իհարկե դրա օգտակար հատկությունները մեր օրգանիզմի համար, այնպես էլ իհարկե ձուկը և ընդհանրապես ծովային ծովամթերքները շատ օգտակար են օրգանիզմի համար, նամանավանդ մեզ համար, որովհետև ես ի նկատի ունեմ Հայաստանի, որովհետև մենք ծովով իհարկե այդքան էլ աչքի չենք ընկնում, իշխան և սիկ, որը ճանաչված է աշխարհով մեկ։ Միանշանակ ես չի մնացել, սա կերանք, այո, կերանք վերջացրինք, բայց կարելի է նաև ծովամթերքներից օգտվել, եթե իհարկե գնում եք այլ երկրներ, անպայման ծովամթերքներից օգտվեք, եթե ներմուծում են Հայաստան, կարելի է օգտվել թարմ և իհարկե լավ ծովամթերքից, որովհետև ոչ միայն իրենց հանքային աղերով են նրանք հայտնի, այլ նաև յոդի պարունակությամբ, ոչ միայն ծովա ձկները, այսպես ասած, մսի մասին է խոսքը, այլ նաև հենց ծովային բուսական աշխարհի մասին է խոսքը։ Նայք էլ են ուտում։ Իհարկե, շատ, որովհետև ճշմարտությանը համապատասխանում է այն փաստը, որ ասում են ձկան ջուրը իր բարենպաստ հատկություններն է թողնում աչքերի տեսողության վրա։ Այո, որովհետև ձկան, ոչ միայն ձկան ջուրը, ձկան ջուրի նկատի ունեն, որ արդեն եփվում է և ճարպերը փոխանցվում են ջրին, բայց եթե դուք նկատել եք, ձկան թևիկների տակ գտնվում է բավականին լավ յուղ, յուղային մաս, այդ ճարպը աչքերի տեսողության համար
շատ բարենպաստ է։ Իսկ ճիշտ է, որ հենց ձկանաչքերը դուրս են գալիս, դա նշանակում է, որ ձուկը եփել է։ Իհարկե, կարող եք դուք էլ փորձել եւ կտեսնեք, որ իհարկե ձուկը միանշանակ եփած կլինի։ Իսկ ճիշտ ասած, չէի ելույզի փորձել, որովհետեւ հիմա արդեն առավոտյան այսպես գրգռում եք դուք մեր ախորժակը, բայց այնուամենայնիվ, այո, Միչայլոս, նշեմ, որ աչքերի համար հատուկ գուցե դուք էլ գիտեք, որ հատուկ գնդիկներ են ծախում, նրանց մեջ գտնվում է յուղ, նաև այլ տարբերակով են ծախում, հենց ձկան յուղ, որը փոքր ժամանակ նաև փոքր երեխաներին է շատ օգտակար, քանի որ այն եւ դյուրամարս է։ Ճիշտ է, հաճելի չի, փոքրիկները այդքան էլ հաճույքով չեն խմում, ես էլ փոքր ժամանակ այդքան հաճույքով չէի խմում, բայց իհարկե օգտակար էր եւ անհրաժեշտ էր խմելը։ Այնպես որ եթե շատ օգտագործենք ձկան յուղ, ձկան մկան, ես չեմ հիշում երևի, ես էլ չեմ հիշում, կամ ես խմել եմ, որովհետեւ սիրել եմ, ես չեմ սիրել, բայց ինձ ստիպելով խմեցնում էին եւ իհարկե դա օգտակար էր աչքերի համար։ Այն այնպես որ եւ ձկան յուղը եւ գազարը իհարկե եւ կաթնաշորը թթվասերը աչքերի համար շատ օգտակար են։ Դա աչքերի մասին։ Իսկ ինչպես ընտրել թարմ ձուկ։ Թարմ ձուկը պետք է լինի շատ պարզ, շատ թարմ, շատ պարզ թեփուկներով արծաթագույն։ Թեփուկները պարտադիր պետք է լորձ են ունենում իրենց վրա, բռնելիս դուք հաստատ կզգաք։ Այո, եւ թեփուկները անպայման մաշկին կպած են լինում, շատ ուժեղ։ Կարող եք այսպես ստուգել, տեսնել, եթե թեփուկը կպած է, ուրեմն դա վկայում է նաև թարմության մասին։ Խրիկները պետք է լինեն մուգ կարմիր գույն եւ այդ խրիկների սանրերը, չակերտավոր ասած, չպետք է իրարից բաժանվեն։ Իսկ եթե տեսնում եք, որ հեշտությամբ բաժանվում են, ուրեմն արդեն ձուկը թարմ չի։ Աչքերը պետք է լինեն շատ պարզ, իսկ կոպերը շատ մանրամասն են նկարագրում, գնում են ձուկ գնելու եւ գայանեի ասացները սուզասիրում են կոպերը, ունքերը գիտած են, պետք է շատ ձիկ լինեն, բարձր լինեն, իհարկե դա էլ է վկայում ձկան ժպիտը, ժպիտը հետաքրքիր պետք է լինի հոլիվուդյան։ Իսկ եթե դուք տեսնում եք, որ բերել եք արդեն տուն, չգիտեմ ինչ-ինչ պատճառներով չեք ստուգել գնելիս, կարելի է ստուգել հետևյալ կերպ. աղաջրի մեջ եք դնում ձուկը եւ եթե տեսնում եք, որ այն մինչեւ հատակը իջավ տարայի, ուրեմն դա թարմ ձուկ է, իսկ եթե բարձրանում է վերև, ուրեմն արդեն նեխած է եւ իհարկե ուտելու համար պիտանի չէ։ Բայց այնուամենայնիվ դե քանի որ արդեն գնենք, դե որ եթե մենք ենք ստերիլացումը եւ ամեն ինչ նորմալ է գտնենք։ Կարելի է նաև մի փոքր խոսել օգտակար խորհուրդների մասին։ Եթե դուք տեսնում եք, որ տապակելիս ձուկը թավայի տակին է գտնվում, նախորոք պետք է այդ ձեթի մեջ, չէ, իհարկե ձեթը լցնում ենք, բայց ձեթի մեջ կարելի է մի փոքր աղ ավելացնել, որպեսզի ձկան տակը չկպնի։ Իհարկե ձուկը կարելի է նաև մատուցել խավարտների հետ, տապակած ձուկը կարելի է հենց տապակած կարտոֆիլի հետ որպես խավարտ մատուցել, իսկ եփած ձուկը եփած կարտոֆիլի բրենձի, մարդիկ կամ որ նախընտրում են բանջարեղենը, այդ նաև այդպես մատուցել։ Այո, շատ համեղ տրամադրություն է տիրում։ Շատ համեղ տրամադրություն է տիրում բաց սենյակում, շնորհիվ գայանային, շնորհակալություն գայանային հետաքրքիր նյութի համար։ Ահա, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ շարժվում ենք առաջ եւ տեսնենք, թե ինչ է առաջարկում ռեժիսորը։ Վայելիս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզանին, եթերում ինչպես տեսնում եք բաց սենյակն է, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև։ Այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի Վանաձորի մասնաճյուղի ուսուց խորհրդի նախագահ Գառնիկ Գևորգյան, բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Եվ այո, մեր ավանդական հարցը, սովորաբար ինչպես եք սկսում առավոտները։ Դե ինչպես են սկսում ուսանողներն առավոտը, արթնանում են եւ գնում են դասի։ Իսկ քեշտ եք արթնանում առավոտները։ Բանակից հետո արդեն հա։ Շատ լավ։ Եվ մի փոքր այսպես անցում կատարենք, ինչպես է կատարվում այդ ընտրությունները ուսուց խորհրդի եւ ինչպես եղավ եւ ինչքան ժամանակ է որ արդեն ուսուց խորհրդում եք եւ արդեն նախագահում եք այնտեղ։ Ընտրվել եմ 2013 թվականին։ Ընտրությունները ընդհանուր առմամբ հավաքվում են որոշակի քանակությամբ ուսանողներ եւ
պրոֆեսոր հադասախոսական կազմից, այնտեղ թեկնածուներին առաջադրվում են եւ անցկացվում ընտրություններ քրեատիվ։ 2013-ին եք, չէ՞, ընտրվել նախագահ, իսկ դրանից հետո մի փոքր ընդհատվել է։ Այո, դրանից հետո զորակոչվել եմ բանակ պարտադիր ժամկետային ծառայության։ 2 տարի հետո եկել եմ եւ նորից վերականգնվել եմ ուսանողական խորհրդի նախագահ։ Ահա, եւ այդ 2 տարվա ընթացքում ի՞նչ տվեց բանակը ձեզ, որ երբեք սովորական այստեղ չեր տացես։ Բանակը տալիս է ամենակարևորը մեծ շրջապատ, որոշակի ռազմական գիտելիքներ, որոնք հետագայում հնարավոր է պետք կան, սակայն շատ ուրախ կլինենք, որ այդպիսի դեպքեր չլինեն։ Այո։ Եվ խոսենք, այո, մի փոքր էլ գնանք ավելի վաղ շրջան, հա, որ բաժնում եք սովորում եւ ինչպես եղավ ընտրությունը, որ պետք է հենց Եվրոպական ակադեմիայում սովորեք։ Սովորում եմ միջազգային տնտեսական հարաբերություններ բաժնում, մինչ Եվրոպական ակադեմիա ընդունվելս սովորել եմ Եվրոպական քոլեջի հիմնադրամում։ Քննությունները լավ հանձնելու համար միանգամից տեղափոխվել եմ երկրորդ կուրս։ Եվ նստել եմ բաժնում։ Եվ խոսենք ինձ թվում է նաև համագործակցություններից այլ ուսխորթի անդամների հետ, այլ համալսարանների հետ, ինչպես է կատարվում եւ հիմնականում ինչ գործեր են անում միասին։ Բոլոր ուսանողական խորհրդների հետ համագործակցություն կա։ Վերջերս հանդիպել ենք ընդհանուր բոլոր ուսխորթներով, քննարկել ենք, պատրաստում ենք մեծ միջոցառման, որը տեղի կունենա ամռանը, որտեղ կլինեն բոլոր բուհերից եւ քոլեջներից։ Եվ ինչ բնույթի միջոցառում է լինելու։ Դա արդեն գաղտնիք է։ Ահա, գաղտնիք։ Շատ լավ, խորհրդավոր։ Այո։ Եվ 2016 թվականին իր առջև ինչ պլաններ ունի ակադեմիայի ուսխորհուրդը։ Որոշակի միջոցառումներ կան պլանավորված, որոնք պատրաստում ենք իրականացնել կոնկրետ տնտեսագիտության հետ կապված։ Հիմա այդպես կոնկրետ չեմ կարող ասել, որովհետեւ դեռ մշակվում են այդ ծրագրերը, սակայն համագործակցում ենք նաև Հայաստանի երիտասարդական հիմնադրամի հետ, Լոռու երիտասարդ ծերունդ հասարակական կազմակերպության հետ, որոնք փորձում են մեզ օգնել։ Այո, շատ լավ։ Շատ բարի, իսկ ուսխորհրդի անդամներն ինչպես են ընտրվում, դուք եք ընտրում։ Չէ, ես ցանկությամբ, ով կցանկանա կընտրվի, կընդունվի։ Եվ այդպես ավելի ակտիվ մասնակիցները ուսանողական խորհրդում հետագայում դառնում են օրինակ ուսանողական խորհրդի նախագահի տեղակալ, հետո արդեն ընտրությունների ժամանակ հնարավոր դառնան նաև նախագահ։ Այո, շատ լավ։ Եվ եթե մի փոքր այսպես, քանի որ նոր է սկսվել այս տարին եւ դեռ այդքան էլ հիմնականում պլանավորման փուլում է, եթե ակնարկ գցենք 2015 թվականին եւ ամփոփենք ինչ արեցինք եւ ինչ կար այսպես 2015 թվականին ես բանակում էի։ Ահա։ Եվ այդպես կոնկրետ չեմ կարող ասել, էլի։ Մեծ ձեռբերում այնն էր, որ դու վերադարձ։ Այո։ Այո։ Եվ հուսանք զգալի փոփոխություններ դեպի իհարկե լավը արդեն կլինեն։ Եվ խոսենք նաև խնդիրների մասին։ Այո, իհարկե, ինչ խնդիրներ ունի ակադեմիայի ուսխորհուրդը։ Եվ առհասարակ ուսանողները նույնպես։ Ուսանողական խորհուրդը կոնկրետ Եվրոպական ակադեմիայում ունի մեկ մեծ խնդիր, ուսանողների սակավ թիվն է։ Ընդհանուր ակադեմիայի ուսանողները շատ քիչ են, ցավոք սրտի, սակայն այդ փոքր թվով էլ մենք աշխատում ենք ցուցաբերել բարձր ակտիվություն։ Նշեցիք, որ 2016 թվականի սպասվում են միջոցառումներ, մի փոքր փորձենք ինչ-ինչ չափով մանրամասնել, ինչ բնույթի կլինեն այդ միջոցառումները եւ ով է որոշողը, թե ինչ ուղղությամբ պետք է գնան միջոցառումները։ Անձամբ դուք, թե արդեն ուսխորհրդի ընդհանուր անդամներով։ Ուսանողական խորհրդի անդամներն են առաջարկել կոնկրետ ինձ։ Ես վերջի ժողովի ժամանակ, միջ ուսանողական խորհրդների ժողովի ժամանակ ասեցի, առաջարկեցի, նրանք բոլորը համաձայնվեցին, պետք է լինեն խմբեր, որոնք կգան երևի մեզ մոտ, պատրաստված արդեն, և հարցու պատասխան պետք է լինի տնտեսագիտության ոլորտում, էլի։ Այո, շատ ինտելեկտուալ։ Այո։ Այսինքն անդամները պետք է լինեն դրսից, թե ակադեմիայի ուսանողներով պետք է կազմակերպվի։ Եվրոպական ուսանողներով պետք է կազմակերպենք և խմբերը կգան արդեն տարբեր բուհերից։ Այո։ Իսկ ժյուրին կլինի լրիվ չեզոք։ Ահա, շատ լավ։ Շատ բարի։ Եվ դուք որպես ուսխորհրդի նախագահ առաջկայում ինչ պլաններ ունեք, որ կցանկանաք կազմակերպել եւ առաջ տանել հենց Եվրոպական ակադեմիայի պատիվը։
ես կոնկրետ ցանկանում եմ, որպեսզի մենք կազմակերպենք դպրոցների հետ որոշակի ծրագրեր, դպրոցներից աշակերտներ բերենք մեզ մոտ, ցույց տանք, թե ինչպես են ընթանում մեր դասերը, մեր առօրյան ինչպես է անցնում Եվրոպական ակադեմիայում։ Այդպես իսկ արդեն կարելի է պատրաստել հաջորդ ծերունդը, որը կլինի նա։ Այո։ Եվ մի հարց այ խոսում ենք, որ սակավ է թիվը Եվրոպականում համարձանի, այն դուք ձեր կարծիքով ինչով է պայմանավորված, դա ինչն է, որ չկան ավելի շատ ուսանողներ։ Այդպիսի խոսակցություններ էին գնում մի ժամանակ, որ Եվրոպական ակադեմիայի դիպլոմը պետական նմուշի չէ, սակայն դա սուտ է, մեր դիպլոմները լրիվ պետական նմուշի են, այդ իսկ պատճառով որոշակի քանակության մոտ կարող է տպավորված լինել և կարևոր է առաջկայում ու խորհուրդը իր առջև դրել է այդ խնդիրը և ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի, եթե դպրոցից աշակերտները գան և արդեն իսկ տեղեկանան ինչպես է կատարվում, իսկ եթե ուսանողական կյանքը դնում ենք մի կողմ, պարզ է, որ մենք ուսանող եղել ենք և միայն այն չէ, որ գնում ենք դասի, դասերը սովորում ու խորհրդով զբաղվում, այլ հոբիներ ունեք։ Այլ հոբիներ սիրում եմ քաղաքականություն։ Շատ լավ, արդեն պարզ է։ Եվ կփորձեք առաջիկայում ուղղությունը տանել դեպի քաղաքականություն։ Բնականաբար ուսանողական խորհրդի նախագահ լինելով ոչ, այդ համակարգը լրիվ ոչ քաղաքական է, սակայն ավարտելուց հետո կփորձեք։ Մենք մաղթում ենք ձեզ միայն հաջողություններ, թե ապագայում արդեն ձեր գծած պլանների համար և թե առաջիկայում սպասվող պլանների արդեն կապված ուս խորհրդի անդամների հետ, և եթե ունեք ողջունի խոսքը, խնդրեմ սիրով եթերը ձերն է, կարող եք ողջունել։ Շնորհակալ եմ, ողջունում եմ բոլոր ուսանողներին, ովքեր հիմա մեզ դիտում են, լսում են, ցանկանում եմ նորանոր հաջողություններ և ձեզ, և ուսանողներին։ Այդ, մենք էլ ձեզ մաղթում ենք բեղուն ուսումնական տարի և իհարկե առիթից օգտվելով նաև ողջունում ենք Եվրոպականի բոլոր ուսանողներին և այդ կարծրատիպը հանելու համար ասում ենք, որ Եվրոպականի դիպլոմը պետական նմուշի է, այնպես որ մի ընկճվեք և մի գնացեք դեգերեք ուրիշ տեղեր ու մայր եկեք հենց Եվրոպական համալսարան։ Շնորհակալություն, առհասարակ ողջունում ենք բոլոր ուսանողներին և այսպես հարգելիները շարժվում ենք առաջ երաժշտական կատարում։ Բարի լույս և բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին, Բացենյակն է եթերում և ասում ենք ձեզ բարի լույս և բարի առավոտ, մնացեք միշտ Ֆորտունա մարզայինի հետ, և այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու առողջության համար վնասակար նյարդային սովորություններ, երբ մարդ գտնվում է նյարդային վատ վիճակում, ստրեսային վիճակում, ապա կարելի է ասել, որ նրա կատարած գործողությունները ավելի շատ ազդում են իր կողքին գտնվող մարդկանց վրա, քան հենց իր վրա։ Այժմ կներկայացնենք այդ սովորությունների մասին մի փոքր մանրամասն և եղունգների կրծելը։ Մի բան է, երբ սարսափ ֆիլմ դիտելիս վախից դու կրծում ես եղունգները, սակայն մեկ այլ բան է, երբ որ արդեն սովորություն է դառնում եւ անընդհատ դու սկսում ես կրծել եղունգները, եւ այսպես գիտնականը Նյու Յորքից մաշկաբան Մայքլ Շապիրոն բերել է հետաքրքիր օրինակներ, թե ինչու չի կարելի եղունգները կրծել։ Նա ասում է, որ վերանում եղած մանրեները կարող են անցնել եղունգի տակ մաշկին, իսկ նաեւ ընդհակառակը, հակառակ պրոցեսը կարող է տեղի ունենալ եղունգի տակ գտնվող մանրեները անցնել բերան և բազմաթիվ իր հետ բերել վտանգավոր հետևանքներ լնդերին, կոկորդին, և այդպիսով Շապիրոն ասում է, որ պետք է ամեն բան անել, որպեսզի ձերբազատվենք այդ վատ սովորությունից։ Իսկ ամերիկացի մաշկաբաններից մեկն էլ Արիել Օստանդա, հարգելի բարեկամներ, ասում է, որ մազերի հետ պետք չէ շատ երկար խաղալ, հատկապես այն փաստը, որ մարդիկ կան, ովքեր այսպես սիրում են մազերի հետ խաղալ, պետք է տեսնել մատների վրա և այդպես հետո բաց թողել, ասում են, որ այդպես մազերի առ մատներն ավելի են թուլանում և դա կարող է բերել մազաթափության, և մազերը անընդհատ քաշելը կարող է հոգեկան այսպես վիճակի տրախտաիլոմանիա այսպես բերել, նախանշան լինել, որը պահանջում է հոգեբուժական իհարկե բուժում և դրա համար պետք է կանչելու։
օրինակ դա սեփական մազերը քաշելու դեպքում էլ ոչ թե պարզապես ես գամ եւ փոմազը։ Այո, իհարկե սեփական մազերի հետ խաղալու process-ն է, այսպես ասած, եւ երրորդը վիզը ճտտացնելու մասին է, կան այնպիսի մարտիկ, ովքեր հաջող են ստանում, իսկապես հաջող են ստանում դրանից, եւ եթե կտրուկ թեքում ենք մեր վիզը, ապա այն կճտտա սա ողերի մկանների միջև արկա գազերի ազատ արձակումն է, չնայած թվացող թեթեվությանը, որ այդպիսի մարտիկ ասում են, որ հանգստացա, նյարդերս հանգստացան թեթեվացա, այս գործընթացի կանոնավոր կատարելը շրջապատող ջները կարող է գերշարժական եւ վնասվածքներին ավելի ընկալունակ դարձնել, եւ այս ամեն ինչը մեզ է փոխանցել, ասել է Ֆլորիդայից վիրաբույժ օրթոպեդ Մայքլ Գլեյբերը։ Այնպես որ պետք է չփորձենք կատարել այդ վիզը ճտտացնելու process-ը, ինչքան էլ որ նա թեթեվություն վերի իր հետ։ Այո, եւ նաեւ հարգելի բարեկամներ, չենք մոռանում, որ պետք չէ շատ դիպչել մեր դեմքին, որովհետեւ շատ նուրբ է, հատկապես այսպես արտաքին այս ազդակները, որոնք գտնվում են ռեցեպտորները, որոնք մեզ ցավ կամ կարող են ուրիշ բան պատճառել, եւ դեմքին անախորժ այսպես երևույթները, որոնք հայտնվում են, պետք չէ այն այսպես հուպտալու միջոցով, հա, այսպես վնասացնել, այլ պարզապես կարելի օգտագործել այն հեղուկները կամ քսուկները, որոնք կան, որոնք ունեն բուսականի հարկեր ծակում, օգտագործել դրանք, որպեսզի նաև մաշկի այդ նուրբ մասը չվնասենք եւ արտաքին այսպես կարմրած տեսքերը չունենանք, այո։ Դա նույնպես հետաքրքիր եւ տարածված թեմա է, որ ասացիր, այո։ Եվ վերջինը, սիրելիները, ատամները կրճտացնելու մասին է, շատ մարդիկ կան, ովքեր սթրեսային վիճակում ատամներն են կրճտացնում, իրար են սեղմում, եւ սա նույնպես ունի բնական է իր վտանգավոր հետևանքները, եւ այսպես ասում են, որ այն կարող է վնասել բերանի խորոչը, բացի այդ միգուցե լուրջ վնաս հասցնի ատամի պսակին եւ արմատին եւ առաջացնի քունքային եւ ստորին ծնոտային հոդի խանգարումներ։ Այս ամեն ինչը մեզ է փոխ անցել Ջասթին Ֆիլիպը, ով Արիզոնա նահանգում Չանդլերում ունի իր սեփական ատամնաբուժական կլինիկան, եւ այսպիսով մենք իմանում ենք, թե հասարակ ատամները կրճտացնելուց ինչպիսի վտանգներ կարող են առաջիկայում հետագայում մեզ այցելել։ Եւ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, բացենյակի եթերում մենք այժմ կդիտենք 6 կադրը Թաթուլ, այնուհետև կվերադառնանք Դավիթիկի դեղատամ սպաժինը։ Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարելույս բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, իսկ մենք արդեն Տատիկի դեղատոմսում ենք, եւ շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկներին այս գեղեցիկ դեղատոմսերը մեզ տրամադրելու համար, որովհետեւ ժողովրդական միջոցներով մենք փորձում ենք ավելի գեղեցիկ, ավելի առողջ եւ առողջ լինել, եւ առաջինը սրտի աշխատանքը կարգավոր ժողովրդական այսպես դեղամիջոցներ ենք ներկայացնելու ձեզ, որոնք ձեզ կօգնեն սրտանոթային հիվանդությունների ժամանակ։ Մանավանդ որ գարնանը այդ հիվանդությունը կրող մարդկանց մոտ միցեվ առաջ շրջան է լինում։ Այո, ինչպես տատիկս է ասում, ջերը պխտորել են։ Դա արևածաղիկ, եւ առաջին արևածաղիկն է, երգելի բարեկամներ, եզրային այսպես ցաղկաթրել եմ անրացնում ենք, մոտավորապես 30 գրամ լցնում ենք 600 մլ ջրի մեջ, եփում ենք 5 րոպե, եփում ենք եւ 1 ժամ թմրում ենք, խամում ենք, հետո էլ խմում ենք 200-ական մլ, օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ, եւ այդպես մենք ձերբազատվում ենք այդ սրտանոթային այսպես հիվանդություններից։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, մեր տատիկը մեզ է ուղարկել նաև ծիրանի ջրի հետ կապված բաղադրատոմ, և նա հավաստում է, որ ծիրանի ջրը նույնպես սրտային աշխատանք կարգավորող բաղադրատոմս է, և այսպես պետք է աղանք և խառնենք 100 գրամ ծիրանի ջրը 3 կիտրոն կեղևի հետ առանց կորիզի, պետք է ուտենք 100-ական գրամ օրը 3 անգամ, ուտելուց 1 ժամ առաջ 1 թեյի գդալ մեղրի հետ համատեղ։ Եվ ես այս ամենը մասին չգիտեի, որ կարելի է նաև եղևնուց ինչ-որ բան պատրաստել, բայց պարզվում է, եւ որ կարելի է նաև եղևնուց։ Ուրեմն մանրացնում ենք 25 գրամ եղևնու ասեղները, 20 գրամ մասուրի սերմի առանց կորիզի հետ եւ 10 գրամ սոխի կճեպի հետ։ Բաղադրիչները լցնում ենք 1.5 լիտր ջրի մեջ եւ 15 րոպե եփում ենք փակ վիճակում, 8 ժամ թմրում ենք տաք տեղում, խմում ենք օրվա ընթացքում եւ շարունակում ենք 2 շաբաթ։ Կրկնում ենք, եթե չի օգնում, նաեւ 3 որ հետո այսպես ընդմիջում ենք դրանից եւ նորից շարունակում ենք ըստ նոր վերանշված կարգացուցակի, այնպես որ նա նաեւ օգնում է սրտի հիվանդությունների ժամանակ մասուրը եւ մանրացրած եղևնու ասեղները։ Եվ այսպես, իրլի հեռուստատեսողներ, ձեզ են առաջարկված 3 հետաքրքիր բաղադրատոմսերը, կարող եք ընտրել այս բաղադրատոմսներից որը որ ցանկանաք, սակայն պետք է մենք այստեղ նաեւ փաստենք, որ անպայման պետք է խորհրդակցել բժշկի հետ, քանի որ ինչ որ բաղադրատոմս կարող է մեկին օգուտ
Ինալիս Միոսին վերել իր հետ իր վնասները եւ արդից օգտվելով ինչպես միշտ ողջունում ենք մեր շատ սիրելի տատիկներին եւ հիշեցնում ենք որ մենք ձեզ շատ ենք սիրում իսկ այս բաժնում մեր ռեժիսորը միշտ հետաքրքիր նյութեր է պատրաստում ես համար չէ՞ Թաթուլ այո այո տեսնենք այս անգամ ինչ է լինելու այո Այս բաժնում սիրելի հեռուստադիտողներ ձեզ ենք ներկայացնելու Վադիմ Զելանդի հետաքրքիր մտքերից եւ այսպես նա ասել է որ նրա տեսության հիմնական գաղափարը հետեւյալն է իրականությունը գոյություն ունի անկախ ձեր կամքից եւ քանի դեռ դուք համաձայն եք դրա հետ Վադիմ Զելանդի մտքերը շատ դժվարությամբ են հասել մեզ գիտնականները դրանք ուսումնասիրել են այնուհետեւ են փոխանցել մեզ եւ այսպես նաեւ նրա մտքերից է հետեւյալը սովորեք հաճույք ստանալ վատ եղանակից հերթերից խցանումներից ցանկացած բացասական երևույթից եւ կենտրոնանալ միայն այդ ամենից օգուտ ստանալու վրա։ Այսինքն մարդ ինչքան պետք է կամքի ուժ ունենա, որ այս ամենից փորձի քաղել դեռ լավը։ Եվ հետաքրքիր պարադոքսալ միտք է արտահայտել, ասում է, երբ մարդիկ դադարում են պարզապես ցանկանալ ինչ-որ բան, սկսում են ձգտել դրան, եւ սովորաբար դա իրականություն է դառնում։ Այո, դա իսկապես այդպես է եւ ոչ միայն նա, այլ շատերն են փաստում դա, եթե իմ մարդը սկսում է ինչ-որ մի բան շատ ցանկանալ, ապա ամբողջ դիեզերքը նույնպես նպաստում է դրան։ Եվ այսպես, սիրելիներս, ամենից դժվարը սпасելու կարողությունն է։ Միևնույն ժամանակ հանգստություն պահպանելով պետք է կարողանալ դիմակայել դաթարի այն ժամանակահատվածին, երբ ոչինչ չի կատարվում եւ այդ ժամանակահատվածն էլ ինչ-ինչ չափով լրացնել։ Եվ թույլ տվեք հարգելի բարեկամներ ձեր ներդաշնակ լինել ձեր սեփական անձի հետ դա նշանակում է ընդունել սեփական թերությունները երբեմն մենք դժվարանում ենք որ եւ մոռանում ենք այսպես արտահայտել եւ զգալ որ մենք թերություններ ունենք եւ դա մեզ շատ է վնասում մեր հպարտությունը մեզ թույլ չի տալիս որպեսզի ընդունել սխալները եւ պետք է ժամանակ առ ժամանակ ընդունել թերությունները եւ ավելի թեթեվ կլինի այդպես Այո, եւ թերությունների հիման վրա առաջիկայում փորձել միայն ճիշտ որոշումներ կայացնել։ Նաեւ նա մեր կյանքը համեմատել է ֆիլմի հետ եւ ասում է՝ մարդն իր իրական կյանքում ունենում է այն ֆիլմը, որը պատտվում է նրա պրոյեկտորում, ինչ տեսնում է, այն էլ նկարում է։ Սրա հետ կարող ենք համաձայնվել, կարող ենք եւ ոչ, ինչ էլ ցա։ Այսպես ինդիվիդուալ է, հատկապես նրանց համար, ովքեր որ կցանկան։ Եվ հրաշքները կկատարվեն միայն այն ժամանակ, երբ մարդիկ սկսեն իրենց կոտրել իրենց կարծիքը դիպերը եւ սկսան մտածել ոչ թե նպատակների իրագործման ճանապարհների եւ միջոցների մասին, այլ իրենց առաջ դրած նպատակների մասին։ Մենք հիմնականում ասում ենք, որ նպատակը միջոցները արդարացնում են նպատակը, որ մենք մեր գործած նպատակների համար այն ջանքն ու երանդը, որ խնայում ենք, դա շատ լավ է, որովհետեւ մենք ուզում ենք հասնել մեր նպատակին, բայց ոչ թե պետք է ուշադրությունը ֆիքսել հենց միջոցների իրագործման այսպես գծի վրա, այլ պարզապես պետք է ուշադրություն դարձնել նպատակի վրա, այլ ոչ թե միջոցների։ Այո, եւ մեր կյանքում շատ կան այսպես ասած պետք չեների շատ, երբ մենք ասում ենք պետք չէ այս բանը անել, պետք չէ այն բանը անել, եւ այսպես նա առաջարկում է որ այն ինչը պետք չէ անել դա սեփական կյանքից հիասթափվելն է պետք չէ մտածել որ այն չի ստացվել այս կյանքում ոչինչ հենց այնպես չի լինում եւ ամեն ինչ դեռ նոր է սկսվում Եվ վերջինը հարգելի բարեկամներ, իհարկե սա ամենադժվարն է, որ եթե ինձ թվում է հասնենք մենք սրան, դա կլինի ամենակատարյալներից մեկը եւ անհրաժեշտ է մոռանալ դժգոհությունների մասին, թեթեւ ապրել, չդժգոհել, չընկճվել, չկորցնել, չափսոսալ եւ նախքան որևէ բան անել, սթափ մտածել երկար։ Այո, եւ այս ամենից հետևություն, որ մարդ պետք է օրական իր վրա դրամադրի այնքան ժամանակ, որ կարողանա ներքին հոգեբանական անալիզներ կատարել հենց ինքն իր համար։ Շնորհակալություն ենք հայտնում սիրելի հեռուստադիտողներ ձեր ընտրության համար։ Ֆորտունա Մարզայինը միշտ սպասում է ձեզ։ Մնացեք բարիավ եւ սիրով ցտեսություն այսօրվա համար այսքանն ենք նախատեսել։ Հաջողություն, լավ մնացեք։